Մեր թիմը ունի շատ ուժեղ փաստաբաններ, եթե իրենք գնահատեն, որ դա ինչ-որ լուրջ բան է, ուրեմն հայտարարել է զորահան համարելով դա սխալ, քանի որ մենք գերիներ ունենք Բաքվում։ Դուք կիսում եք այդ կարծիքը զորահանդես 28-ին անցկացնելու հետ կապված։ Զորահանդես կարող են անցկացնել, բայց նպատակը պետք է ասեն։ Պարտված իշխանությունը ի՞նչն է ցույց տալիս։ Երեք պատերազմ պարտված իշխանությունը ցույց է տալիս, թե ում միջոցով է պարտվել։ Պարոն Կարապետյան, ձեզ ոնց որ թե Ձեր հարցերին չեմ ուզում պատասխանեմ։ Ինչու, պարոն Կարապետյան։ Որովհետև զգում եմ դուք Փաշինյանի հետ փայ եք մտել, ուզում եք ամեն անգամ հետ փայ չեմ մտնում։ Ամեն անգամ ինքը ինձ մեծ գումարներ կրի։ Ես եւ մեր լրատվամիջոցը որևէ մեկի չի մտնում, չգիտեմ ձեր հետ։ Բա ինչի համար, հենց ձեր հարցին պատասխանում եմ, Փաշինյանը ինձ մեծ գումարներ դատի է տալիս։ Ուրիշները դա դες խնդիր չունեն։ Թե այսպես եք ցանկանում դառնալ երկրի վարչապետ, խտրականություն դնելով լրագրողների նկատմամբ։ Հարց ունեմ ձեզ, պատասխանում եք։ Ձեզ Բայց Փաշինյանին կասեք դատի չտա։ Ես կորոշեմ իմ վարքագիծը եւ ասելիքը, անելիքը, հարցիս կպատասխանեք։ Ռուսական The Insider-ը սիրում նորից հրապարակում է արել, ասում են, որ դա ռուսական Ֆրանսիայում վիլայի անվանական սեփականատերը հաշվեք հայկական ժամանակն է, ժամանակ մի կորցրեք, հա։ Ասում են Սամվել Կարապետյանը Ֆրանսիայում վիլայի սեփականատեր է, որտեղ ապրել է Ալինա Կաբաևան։ Այն գնվել է Գազպրոմ բանկի միջոցներով, ինչ որ նոր ոչ մեկը չի ապրել։ Եթե հիմա Լյուդովիկն Լյուդովիկ 14-ն էլ ա դեղ ապրել։ Հիմա ինչ անենք։ Գնանք կռիվ անենք։ Պարոն Կարապետյան, Հայաստան դաշինքի առաջնորդն ասում է, որ եթե հաղթանակը, այսպես ասած, իրենց ձեռքից խլեն, պատրաստում են դա հեղափոխության վերցնել։ Եթե ձեր Մեր ուժից ոչ մեկը ոչ մի բան չի կարող խլել։ Պարոն Կարապետյան, վստահ եք ձեր Մենք վստահ ենք։ Ձեր համակիրներն էլ չեն հավատում արդեն, ձայնագրությունների մեջ լսվում է արդեն, որ խոսում են, որ պերևառոտ է լինելու ընտրություններից հետո, Ռուսաստանն է այդպես ասում, որ պարտվեք ինչ եք անելու։ Ռուսաստանի ասածները մեկնաբանեմ։ Ես չեմ կարող Արտևանյանի ասածները մեկնաբանեմ։ Ռուսաստանի ասածները ոնց։ Իսկ ձայնագրությունների մասով չկա օր, որ Հակակոռուպցիոն կոմիտեն չհրապարակի ձայնագրություններ, որտեղ լսվում են Չեք խղճում իրենց։ Օրինակ դուք արդեն պիտի չլսեք։ Անիմաստ վարժություններ են անում, ոչ մի օգուտ չտվող։ Մեկին կալանավորում են, 10 ավելանում են, 100-ն են ավելանում։ Իսկ ինչքան մարդ եք նախատեսում Ռուսաստանից բերել ձայնագրություններ։ Միայն Փաշինյանն է մարդ բերում։ Մենք Ռուսաստանից մարդ բերելու ոչ ցանկություն ունենք, ոչ հնարավորություն։ Փաշինյանը ամբողջ պետական ռեսուրսը միացրել է, Ռուսաստանից մարդիկ է բերում, որ գոնե 15 ձեն հավաքի։ Պարոն Կարապետյան, բոլոր քաղաքական գործիչներին այդ հարցը տալիս ենք, ինչ հարց ունեմ, քանի որ դուք տնտեսագիտական Բայց Փաշինյանը պիտի դատի չտա, նայեք, դուք վտանգավոր հարցեր եք տալիս։ Շատ եք Փաշինյանի մասին խոսում, շատ Չէ, բայց դուք բարդ հարցեր եք տալիս։ Ես ձեզ հարց եմ տալիս ձեր ոլորտից, քանի որ դուք տնտեսագիտական գիտությունների դոկտոր եք։ Ես ուսումնասիրեցի եւ գտա ձեր ատենախոսության թեման խոշոր դիվերսիֆիկացված ընկերություններում ներդրումային գործունեության կառավարման համակարգի զարգացման մասին եք գրել։ Տաշիր խմբի օրինակով։ Հա, Տաշիր խմբի օրինակով։ Հիմա քանի որ նաև ձեր հիմնական թեզը, հիմնական ծրագրերը տնտեսագիտության ոլորտում են, այ ուղղակի զուտ ձեր դոկտոր ուղղությունների միջև կապիտալի բաշխման օպտիմալացման խնդիրը հաշվի առնելով տարբեր շահ Կհանդիպենք, կտամ իմ դոկտորատը։ Հիմա խոմ ես չեմ տնելու դիսերտացիան։ Ես դիսերտացիան պաշտպանելուց առաջ հերթին ես պաշտպանել եմ 10 տարի առաջ, երկրորդ հերթին դա ժամերի պատմություն է։ Դուք այդքան ժամանակ չունեք։ Պատմության մեջ սեղմագիր կա, որտեղ հիմնական Դե հիմա դուք կարող եք հարցնեք ինձ 47-րդ էջում ինչ է գրած։ Կարապետյան, վերջերս քաղաքացիների հետ հաճախ եք հանդիպում, ինչ խնդիրներով են ամենաշատը ձեզ դիմում եւ ինչպես եք գնահատում քարոզարշավը։ Բոլորին ենք այս հարցը տալիս։ Բոլորը ինձ դիմում են, ոնց անենք մեկ օր առաջ հեռացնենք Փաշինյանին։ Բոլորի ոչ թե դիմում են, բոլորը խնդրում են։ Բոլորը հոգնել են Փաշինյանից, բոլորը հոգնել են մեր նվաստացումից։ Դրա համար մենք անում ենք ամեն ինչ, որ մեր ժողովրդին օգնենք իրականացնենք։ Իսկ որ պարտվեք, հետ եք գնալու Ռուսաստան։ Բայց մենք չենք պարտվելու, Փաշինյանն է գնալու Ադրբեջան, մենք չենք գնալու Ռուսաստան։ Եթե Նարեկ Կարապետյանն ասել է, որ չի հիշում, բայց հնարավոր է դուք տեղեկություն ունեք, Սուրեն Պապիկյանին հարսանիքին նվեր տվել է, տեղյակ եք այդ թեմայից։ Նարեկ Կարապետյանը ձեր եղբորորդին։ Ես տեղյակ եմ, որ Փաշինյանը նվեր տվել է։ Մնացած ոչ մի բանից տեղյակ չեմ։ Նարեկ Կարապետյանը մեծ մարդ է։ Փաշինյանից պիտի խոսենք, մի քանի օր մնաց, այն մարդը գնում է։ Տեղեկություն ունեք, որ տվել է։ 10 օր ունենք Փաշինյանից խոսել։ 10 օր հետո Փաշինյանի մասին ոչ մեկը ոչ մի բան չի խոսել, չեն էլ հիշելու։ Բայց ես ձեզ ուրիշ հարց եմ տալիս, դուք լսում եք, չէ՞։ Բայց հիմա դուք ինձ հարց եք տալիս։ Տեղեկություն ունեք։ Ինչու եմ հարցնում, որովհետև Սուրեն Պապիկյանը իշխանության է։ Նվեր տվել, այդքան լավ հարաբերություն ունեմ ձեր հետ, չգիտեմ։ Իսկ տեղեկություն ունեք։ Սուրեն Պապիկյանին դուք նվեր տվել եք, թե չէ։ Ես դա այնպես չեմ հարցնում։ Նա իշխանության ներկայացուցիչ է, դուք հիմա ընդդիմություն եք։ Ուզում եմ հասկանալ, ի վերջո, ինչ որ կապ ունեք։ Նարեկ Կարապետյանը անցնում է քրեական վարույթով, որում մեղադրվում է Նարեկ Կարապետյանը քանի տարեկան է։ Դուք լսում եք, չէ՞։ Չէ, դուք էլ ինձ լսեք։ Եթե Նարեկ Կարապետյանը 36 տարեկան մարդ է։ Դուք գիտեք, 36 տարեկան մարդը ամեն օր գալիս ինձ թուղթ է լրացնում իմ մոտ, որ էսա Սուրեն Պապիկյանին նվեր տվեցի, Վաճոյին նվեր տվեցի։ Ընդունելի է, որ Նարեկ Կարապետյանը կարող է Ինձ համար ընդունելի է ինչ որ Նարեկ Կարապետյանը անում է։ Իսկ տեղյակ եք Ամեն ինչ ընդունելի է։ Ասում եք տեղյակ չեք, նա նվեր տվել է, թե նվեր չի տվել, բայց տեղյակ եք Նարեկ Կարապետյանը Ռուսաստանի քաղաքացի է, թե ոչ, որտեղ հաստատ ոչ, մի Իսկ չեք հոգնել 300,000 ադրբեջանցիների այդ կեղծ թեզից, որ անդադ հերքվում է։ Հենց ես հոգնեցի Հայաստանին, Հայաստանում դուք Ալիևին եք ընտրելու։ Դրա համար աշխատեք, խնդրեք մեզ, որ մենք չօգնենք։ Դա կեղծ թեզերը միակ տարբերակն են դե, բայց իշխանության գալու։ Ինչ գիտեք կեղծը։ Որովհետև այդ թեզը հերքվել է։ Եթե Ալիևը ասում է։ Ալիևը չի ասում։ Ալիևը չի ասում։ Ասում է խաղաղություն է հաստատվել, լսել եք այդ մասին։ Դե բարով վայելեք ուրեմն։ Պարոն Կարապետյան, ձեր ելույթներից հետո Ռուբեն Վարդանյանը նաև հայտարարեց երկրի թրքացման մասին, եթե հակադրվում են ԵՄ, Հայաստան և Ռուսաստան հարաբերությունները, ձեր գնահատականը սրան, և դուք ինչ գործիքակազմով եք երկրում այս վիճակը կանխելու։ Մենք հատուկ օրենքներ ենք ընդունելու հակա թրկացման։ Այդ միջոցներով կանխելու ենք, որովհետև եթե մենք չկանխենք, հաստատ շատ արագ Հայաստանը թրկացման։ Հակաթրքացման օրենք ո՞րն է։ Վարդևանյանը կներկայացնի, ինքը ներկայացրել է, եթե ձեզ համար առանձին պետք է ներկայացնի։ Ամեն իմ դիսերտացիայի թեզերն էլ կասի։